Բարեփոխումի կանազեր հետ եւ եթե դուք ունեք Mac OS եւ Mac OS X-ի մեջի վերջի update-ը արդեն դրել եք, որը կարծեմ OS X 10.10.3-ն է, ապա դուք կտեսնեք ձեր application-ների մեջ photo կամ photos անգլերեն կամ ընդհանուր application-ների մեջ այսպիսի photo application-ը, որը հայտնվել է հենց այս update-ով, եթե չեք օգտագործել ընդհանրապես առաջ photos ծրագիրը Mac-ի տոշի վրա, ապա հավանաբար չգիտեք սա ինչ է։ Սա սովորական application-ը, ասենք ձեր ոնց որ ձեր iOS-ի կամ iPhone-ի կամ iPad-ի նկարներն եք դուք նայում, սա ոնց որ նկարների application-ն է, համակարգչի համար, իհարկե այսօր էս կա Photos, սա իրականում folder-ա, այստեղ ոչ մի, ինչպես տեսնում եք, սա application չի, ես պրոստը իր icon կարեմ սարքել նկար յարլիկը իր ֆոտոյի նման արած, բայց այս իսկական application-ը այսպեսի կլոր է, եւ կարելի է նույն նկարն է, ինչպես որ iOS-ի Photos application-ն է։ Երբ որ մտնում եք ներս, ապա այստեղ ամեն ինչ դատարկ կլինի ձեր մոտ, դուք կարող եք ինքներդ մեջ գցել նկարներ, ասենք եթե վերցնեմ եւ ասենք պանորամայի սա ես նկարները գցել եմ ստե, հատ-հատ կարամ sense բռնեմ գցեմ մեջը։ Հիշացնեմ, որ մեջի գցած նկարները եւ ձեր առանձին նկարները, որ papka-ի մեջ դուք ունեք, դա կապ չունի, այսինքն եթե ես այս նկարը ջնջեմ հիմա, ապա այստեղից իմ մոտ չի ջնջվի նկարը։ Այդ նկարը ստեմ իդեր կողքընկած ուրա հեսա այս նկարը հենց նորից ջնջեցի, բայց ես գցել ոնց որ ստեղ ու հենց հիմա կարամ էլի դրեմ գցեմ ստեղ եւ կհայտնվի ստեղ, հեսա խնդրեմ ընդհանրապես Photos application-ը նրա համար է, որպեսզի դուք ասենք ձեր համակարգչի մեջ առանձին ունենաք նկարների ոնց որ մի հատ ոնց որ կոլեկցիա, հեսա խնդրեմ սա կա օբշի, վերևը ալբոմներ կարող եք ստեղծել մարդկանց, չգիտեմ, եւ պանորամա եւ պրոյեկտներ տարբեր կարող եք անել, սրանք կարող եք ինքներդ նայել, ես հիմա սովորական բաները կցույց տամ ձեզ այս ծրագրի ինչ է անում։ Երբ որ դուք նկարը գցում եք, այսպեսի տեսան ունեք, վերևից կարող եք ցած չափսը ընտրել նկարի, այդտեղ նազատ նա եւ հավանաբար ավելի ոնց որ խոշորացնում է նկարները, ասենք տարիներով, եթե տեսնում եք հեսա, ցույցատալիս որտեղ է նկարված, Լոնդոն, Երևան եւ Warwick, իհարկե անգլերեն, ռուսերեն չգիտեմ խիասնես գրում, հետո խոշորացնում եք, ոնց որ ինքը մտնում է ներս, ավելի ոնց որ խոշորացույց տալիս նկարները ավելի ոնց որ կոնկրետ, այս նկարը 2007 թվականին նկարած, իհարկե սա հին նկար է, դրա համար 2007 թվական գրած, բայց ես չեմ նկարել, ինչ որ ես եմ նկարել, սրանք են, ասենք թե եթե ես մտնեմ այս նկարի մեջ, օրինակ մեր հանրապետության հրապարակի, սխման վրան բացումը նկարած, վերևից կարող եք դուք ընտրել չափսը նկարի, խոշորացնել, կարող եք դա նույնիսկ անել ձեր trackpad-ով, ձեր Macintosh-ի ոնց որ pinch to zoom, այսինքն երբ որ դուք ձեր iPhone-ի վրա zoom եք տալիս, նույնը անում եք ձեր Macintosh-ով կամ Mac-ով, թեքում եք նկարները ոնց որ slide-ի նման, որպեսզի նախ հաջորդ նկարները նայեք, հեսա խնդրեմ, հեսա sense, եւ վերևը կան մի քանի ֆունկցիաներ, այստեղ կա like տալ, այսինքն ձեր նկարը գցել իզբռնի ոնց որ, ձեր ցուցակի մեջ, ասենք ձեր սիրած նկարների, դա առանձին ոնց որ բանակ է հայտնվում, ասեք կարող եք իմանալ ինֆորմացիա, ինչով է նկարած, Apple iPhone 5 նկարած է, այս նշանները չգիտեմ, ինչա երևի front camera հավանաբար դիմացի, նկարի չափսը, իհարկե ինչպես ասում եք, սա մոտավորապես 20 քանի մեգապիքսելանոց նկար է, քանի որ չափսը շատ մեծ է, JPEG, քանի մեգաբայթ է, այլ ատրիբուտներ որտեղ է նկարած, սա քարտեզն է ցույց տալիս, ինքից սխալ է իհարկե ցույց տալի, հենց այստեղ եմ կանոնած։ Եվ մի խոսքով, բարձ բաներ, այստեղ կա նաև պլյուս, կարող եք գցել ձեր, ասենք slideshow կամ ալբոմի մեջ գցել այս նկարը եւ այլն, կարող եք նաև share տալ, գցել iCloud-ի նկարների մեջ, եթե դուք ունեք, իհարկե օգտվում եք։ Ես ճիշտ ասած չեմ օգտվում iCloud-ի նկարներից, քանի որ iCloud-ի հիմնական իմաստը այն է, որ ասենք դուք ձեր, եթե նոր iPhone եք գնում, ու ձեր նաստրոյկաները, ձեր փոփոխությունները, ասենք լեզուն, չգիտեմ, ամեն ինչ, ինչ որ ձեր հին iPhone-ի մեջ կար, դուք կարող եք iCloud-ով տեղափոխել նոր iPhone-ի մեջ, ոնց որ նոր iPhone եք վերցնում, բայց ոնց որ հին ծրագրերը, հին բաները սա մեջը կա, եւ դա տեղ է գրավում, որպեսզի նկարներն էլ մեջը գցեք, դա ավելորդ տեղ է պետք դրա համար, եւ պետք է հիմնական դրա համար վճարել, իսկ iCloud-ը շատ քիչ, կարծեմ 5 GB-ը թե ինչ է, դա շատ-շատ քիչ է այսօրվա դրությամբ, դրա համար ես iCloud չեմ օգտագործում, չեմ եք գցելու այս նկարը, կարող եք նամակ որպես ուղարկել, airdrop, կարող եք նաև ձեր համակարգչից համակարգիչ ուղարկել, համակարգից iPhone, iPad, իհարկե միայն Mac-ի կամ Apple-ի հետ կապված, Twitter, Facebook եւ կարող եք ձեր հետևի էկրանի նկարը դնել, հիշու եթե սխում եք կամ other կամ չգիտեմ այլ կամ more, եթե անգլերենն է ձեր մոտ, կտեսնեք այլ այնտեղ բաներ, որոնք որ դուք ինքներդ եք ասենք ավելացրել, դա կլինի, չգիտեմ, այնտեղ վկանտակտի կամ Adklassniki, չգիտեմ, ես չեմ ոչ մի բան ավելացրել, սրանք սաղ ինչ որ եղել է, այնտեղ թողել եմ։ Կարա 21 ռեդակտիրվեց սա, ոնց որ Photos-ի հիմնական իմաստն է, ինչին է պետք սա, որովհետև պետք է ռեդակտիրվեց անել, այստեղ կա արագ ռեդակտիրվեց ուլուշենյա, ինքը թե փոփոխություն է տալի, նկատեցիք տարբերությունը, այստեղ կանաչ գույնի ծառերը ավելի կանաչեցին, այստեղ գույնը ավելի բացվեց, հիմա որ հետ տամ, կտեսնեք, որ մի քիչ թեթև լույսը փոխվեց նկարի, ես որ սա ոնց որ արագ ֆիքս անելու համար է, ես դա ճիշտ ոնց որ չեմ օգտագործում ընդհանրապես, կարող եք թեքել նկարը, իհարկե, հենց հիմա եթե ուզում եք, հիշացնեմ, որ եթե օգտագործում եք Windows-ով, ես սովորական կարծեմ ամենապարզ նկարով Microsoft-ի կարծեմ են Photo Editor թե ինչ դրանով, եթե դուք նկարը թեքում եք սենց, նկարի որակը ամեն անգամ ամեն թեքվելուց իջնում է, իսկ Apple-ում դիչ չկա, կարող եք ինչքան ուզում եք թեքել, դա պրոստը դες հին փաստ եմ ասում, որ վաղոցվա գիտեմ Windows XP Vista-ի մեջ կար, այս պրոբլեմն է, կարող եք կտրել իհարկե նկարը, եթե ուզում եք, հեսա խնդրեմ կարող եք նշել ինչն եք ուզում, կարող եք թեքել անկյան տակ, եթե ցանկանում եք, եւ միշտ կարող եք վերևը սեղմել վիրնուց կարիգնալու, որպեսզի եթե ոչ մի բան չեք ուզում փոխեք, տենց էլ մնա Այստեղ կան ֆիլտրներ, որոնք տարբեր ֆիլտրներ կարող եք դնել, ես ճիշտ ասած չեմ օգտագործում ֆիլտրներից։ Հետաքրքիր ֆունկցիա կա iOS-ի, настройки հենց կակրաս, այստեղ կարող եք ոնց որ արդեն խոր նկարի հետ կապված փոփոխություններ անել, ինչպես ասում եք լույսի եւ այլն, եւ ասում եք հետ գցենք։ Այստեղ կա գույնը, օրինակ հիմա տեսնում եք, սա օրիգինալն է, այսպես սուստամ օրիգինալ, հեսա չէ օրիգինալը։ Ասենք եթե դուք ուզում եք համատեք Samsung-ի նկարած, հենց Samsung-ի նկարած հեռախոսներով, հենց այս նկարը ոնց կլներ, ապա թեքում եք ցվետ ամենաուժեղի վրա, զգում եք, չէ, ինչքան ոչ բնական է դառնում, ոնց որ ավելի պարզ, ավելի sense ոնց որ գույները ավելի վառ, կանաչը ավելի կանաչ, ասենք էս տուֆի գույնը ավելի ոնց որ մուգ։ Սա իհարկե ռեալ չի, իրական նկարը հենց սա է, այսինքն մութ եղանակերի հիշում եմ այսօրը, sense պատեր երևում պատերը, հենց sense սերի կալասել վիճակ էր դրսում, բայց իհարկե Samsung-ը իր նկարները բավականին sense վառ գեղեցիկ անել, եթե ուզում եք Samsung-ի նման նկար ստացվի, կարող եք հենց այս ցվետը փոխել ամենաբարձի վրա, բարձրի վրա։ Այստեղ նաև կա sense սլակ ներքև, որպեսզի ավելի ու ավելի ճշգրիտ փոփոխություններ անեն, բոլորի վրա էլ կա։ Ուստի կա նաև դաբավիչ, կարող եք ինքներդ ավելացնել այստեղ այլ բաներ, balance bell-ը օրինակ գիտեմ շատերն են սիրում օգտագործել, այլ տարբեր ֆիլտրներ եւ այլն։ Մի ֆունկցիա, որ ես սիրում եմ միշտ, սա իհարկե այս ֆունկցիան է, որը կոչվում է ռետուշ։ Ռետուշը ոնց որ մաքրում է սխալ բաներ նկարների մեջ, օրինակ ասենք սխալ չէ, ասենք բաներ, որոնք որ դուք ուզում եք մաքրեք։ Օրինակ եթե ես ուզում եմ մաքրեմ, օրինակ դրոշը չեմ ուզում, որ երևա այս նկարի մեջ, կարամ ռետուշով այսպես մաքրել, մի քիչ sense լավ բրտել, կտրեմ, սա կարող եք ինչպես մաքրել։ Եվ հիմա որ հետ գամ, կտեսնեք, որ Համարյաթին ես տպավորվում ծր ընդեղ դրոշը չկար, մի քիչ ներքևը իհարկե երևաց, ես դա կարող եմ մի քիչ էլ դժել, մի խոսքով սա իհարկե ոչ մի լավագույն ծր ռետուշը չի, որ կարելի է գտնել, բայց ինձ թվում է ինչ-որ չափով կարելի է սա օգտագործել այս ռետուշը, եթե ասենք լավ նշել, կողքերքը հավանաբար։ Հա, այսա խնդրեմ, զգում եք ոնց, ոնց որ ես տպավորվում ծր դրոշ չլինի մեր այս շենքի վրա։ Եվ իհարկե հետ որ գամ, արդեն դրոշը կհայտնվի։ Տենց կարող եք ֆիքսեր տաբերանել, օրինակ էս անտենան, օրինակ որ ես ճիշտ չեմ ուզում, որ ես նկարի մեջ էս անտենան երևա, չէ, օրինակ էսա։ Կարող եմ ռետուշով այսպես մաքրել, ինքը ոնց էր մոտակա գույները բռնացնում է հենց դրա հետ։ Ընտրեմ, մի քիչ սևացրեց էս մասը, չգիտեմ ինչի, բայց դա կարելի է իհարկե ժամանակի ընթացքում դզել, ինձ թվում է դժվար բան չի լինի։ Այս մասը սևացրեց, չգիտեմ ինչի հատ ընթանում։ Մի խոսքով Դա հիմնական բոլոր փոփոխություններն էր, տեսնում եք նկարը ես իհարկե չփոխեցի, sense նկարը թողեցի, որտեղ այնտեղ կար ֆունկցիա հետ գնալ։ Եվ հիմնականում այսքան է, այսա Photos-ի իմաստը, կարելի ասել slide show անել, պրոյեկտներ անել, ալբոմներ սարքել, մարդկանց առանձին նկարներով ոնց որ առանձնացնել, ասենք մենակ, օրինակ իմ ընկերոջս հետ նկարները, սա leads-ը առանձին կլինի, կարող եք նույնիսկ ավելացնել դա առանձին մարդկանց համար։ Հետաքրքիր application-ը անվճար է իհարկե գալիս է այդտեղ, սա վաղուց չկար, որտեղ update-ին ուզում անեն իհարկե iOS 7-ի նման եւ էս Yosemite-ի նման, էս նոր Mac OS-ի։ Չէի ասի, որ այդպես շատ մեգա կարևոր Photoshop-ի նման ծրագիր է, բայց չի խանգարում, ասես ասեմ, որ ունենալ չի խանգարում։ Ինքը այդքան շատ տեղ չի գրավում այդ լավը, ձեր Mac-ի մեջ, եթե ձեզ կարևոր է իմանալ ինչքան է գրավում, եւ ասես կարելի ասել թեթեւ նկարների համար նայելու ծրագիր է։ Հարմար է ինձ թվում, եթե դուք նկարները պահում եք ձեր համակարգի մեջ, օրինակ ես պահում եմ իմ hard drive-ի մեջ, քանի որ իմ hard drive-ը 1 TB է, իմ համակարգիչը 5 GB է, բայց համակարգի մեջ լիքը տարբեր վիդեոներ, կինոներ եմ գցում, Ուսկսման դանդաղ աշխատել, դրա համար ես ընդհանրապես խասյաթ չունեմ պահել նկարները համակարգչի մեջ, սպահում եմ սա hard drive-ի վրա, ձեզ էլ խորհուրդ կտամ, բայց նաև խորհուրդ կտամ կոպի անել բոլոր ձեր նկարները, ասենք չգիտեմ, online օբլականների մեջ, ասենք Mail.ru տալիս է 1 տերաբայտ, օրինակ կարող եք Mail.ru-ի մեջ սաղ ձեր նկարները գցել, вообще մոռանալ, որ տեղա ձեզ պետք նկարների համար, ես գիտեմ, ահա որ է, 1 տերաբայտ է, ահագին շատ նկար է, իսկ իհարկե iCloud-ը դա ահա որ ձևի քիչ 4-5 գիգաբայտ նկարների համար դա ամոթ է իհարկե, ինձ թվում է Apple-ը պիտի գոնե մի քիչ շատացնի այդ նկարների համար։ Մի խոսքով այսքանը, Photos application-ը կամ Photo ռուսերեն Mac OS-ի համար նոր update-ի մեջ կարող եք դուք անել, սեղմում եք վերևից տալիս եք App Store, մտնում եք App Store եւ այնտեղ վերևը տալիս եք update, ասես ես ցույց կտամ, հեսա խնդրեմ updates, սեղմում եք վրան եւ սպասում եք մինչեւ ձեր համակարգիչի ինտերնետը մանգա update-ներ եւ այլն։ Հեսա խնդրեմ վերջի update-ը, որ ես արել եմ, դա էսա OS X Yosemite եւ iTunes-ն վերջինը ապնավից արել եւ այլն։ Հեսա 10.10.3 հեսա update-ն եմ արել, այստեղ գրած է photo, բացվալեց, ռուսերեն գրած է ինչ է նշանակում։ Ինչպես ես ասացի, սկզբից էլ բանի մեջ։ Բացի դրանից էլ OS-ի update-ները հիմնականում շատ լավն են ու ինձ այսօր հարցրեցին իմ Facebook-ի էջի մեջ, որ արդյոք ես ասենք update-ը վատն է կամ ինչ վատ բաներ ունի։ Ես հասկանում եմ, որ հնարավոր է մարդիկ մտածեն, թե ասենք ինչ կլինի, եթե update անեմ ու մի բան վատ է աշխատի կամ մի բան փչացել է։ Եթե ես դա տեսած լինեի կամ իմացած լինեի, ես հասկանում եք, ես մենակ չեմ անկայլես օգտագործում ինտերնետից, տարբեր բլոգերներին եմ նայում, անգլիացի, ռուսախոս, չգիտեմ, խառը։ Եվ եթե իրանք չեն ասում, որ կա, ապա ես հավաստի եմ համարյա, թե որ ընդ ոչ մի բան չկա։ Դրա համար ես հաստատ չեմ կարող ասեմ, կա թե չէ։ Դա մեկը հարցրեց, ասացի, որ ասենք եթե ես չեմ ասել, ուրեմն ես չգիտեմ, էլ ինչ ես ինձ հարցնում։ Եթե ասենք լիներ, ես հաստատ այդտենց բաները ես միշտ ասում եմ։ Եթե հիշում եք iOS 7, թե iOS 8.0.2, թե 3-ը, որ դուս եկավ, պրոբլեմ էր, вообще բոլորի մոտ անջատվեց բանը, SIM card-ը։ Պատկերացնեք, ձեր iPhone-ի վրա update եք անում, SIM card-ը չի աշխատում։ Այդտենց բանը միանգամից ոնց որ գծում է ինտերնետում viral-ը դառնում, այսինքն դենց ինտերնետը միանգամից խոսում է դրա մասին, Twitter-ը եւ այլն։ Հենց որ հիմնականում Apple-ի հետ կապված խնդիրներ որ լինում է, ինտերնետը առաջինն է իմանում, ու ես կիմանամ դա Twitter-ից եւ այլն։ Մի խոսքով, ինձ ոչ տենց շատ մի բան եղեք, էլի։ Ես հասկանում եմ, որ ուզում եք իմանալ ինչն է խնդրեմ, բայց եթե ես չգիտեմ, ես չեմ ասում։ Պարզ է, տենց ասեմ, եթե ես գիտեի, կասեի ես։ Ինձ որ այսքանը, հույսով եմ ձեզ update կանեք, ես ոչ մի խնդրեմ դեռ չեմ գտել, իհարկե։ Mac-ը մի քիչ հինա, մի քիչ դանդաղ աշխատում, բայց դա կապ չունի update-ի հետ։ Ինձ որ մերսի, որ նայեցիք վիդեոն եւ կհանդիպենք մոտ ապագայում։